Իշխանությունը շարունակում է ՍՏ-ի քաղաքականությունը ոչ մի պայմանավորվածություն ինստիտուցիոնալ չէ, ոչ մի պայմանավորվածություն ոչ պետական չէ, այլ երկու անձանց միջև, որոնք երկու պետությունների կողմից նշանակվել են այսպես կոչված համազատման եւ համանակեցման հարցերով պատասխանատուներ, երկու անձանց, երկու սուբյեկտի միջև ձեռք բերված պայմանավորվածություն, որը ենթադրում է մեր դեպքում Հայաստանի Հանրապետության տարածքի ինքնիշխան տարածքի փոփոխություն, իսկ ինքնիշխան տարածքի փոփոխությունը նշանակում է այդ գործընթացը անցկացնել ամբողջությամբ համանահդրությամբ եւ համանահդրական նորմերով պայմանավորված, օրենքներով պայմանավորված, ոչ մի օրենք չի պահվել։ Սա ես շատ մեղմ կլինի, եթե ասեմ ապօրինի գործընթաց է, սա հանձնվողական գործընթաց է, որովհետև զիջել տարածք դիմաց ունենալ ընդամենը ռիսկերի նվազեցման խոստում նշանակում է պարզապես փոխանձնել, տարածք հանձնել։ Այսինքն մենք մտնում ենք պետական հանցագործության դաշտ եւ իշխանությունը իր այս քայլով անկախ փաստից ինչ պայմանավորվածություն ձեռք կբերվի Ադրբեջանի հետ կամ մեկ այլ պետությանը համանագեցման եւ համանազատման հարցով նույն Վրաստանի հետ պիտի գույցում ունենա երկու պետությունների կողմից լիազորված մարմիններ, որոնք պիտի երկար ժամանակ ուսումնասիրեն, սահմանազատում պիտի իրականացնեն ընդունված միջազգային չափանիշերով։ Երկար ժամանակ ես անձամբ նաև Genesis Armenia-ի հրապարակումներում, վերլուծականներում եւ հետազոտություններում ընդգծել ենք, որ գոյություն ունի ՀՀԿ չափորոշիչները ընդհանրապես համանազատման եւ համանագեցման հարցով, որոնցից ոչ մի կետ չի պաշտպանվել, չի պահպանվել հայկական կողմից ամենավերջ։ Ինչպես մենք կարողանանք չեզոք ասել այս ռիսկերը, իշխանությունը գնում է հանձնելու կամ մեր ժողովուրդը կզարթնի եւ կգա միասնական ոչ կասի, նվազագույնը գործընթացի երկարաձգելու եւ օբյեկտիվորեն նորմալ իր բնականոն գնով ընթանալու, որովհետեւ հայկական կողմից ոչ քարտեզագիրները ընդգրկված, ոչ աշխարհագրագետները, ընդամենը վարչական շրջանների ղեկավարներ, ոստիկանության տարբեր պաշտոնյաներ, մարզային այդ թվում վարչապետի աղբյուրը զբաղեցնողը այսօր հենց հրաման է ստորագրել երկու նմանատիպ այն։ Բայց այս գործընթացը իրականում շատ ավելի խորքային գործընթաց է, պարզապես Հայաստանի իշխանությունը տեղի տալու Ադրբեջանի ճնշումներին, ցանկանում է մինչև ռուս-ուկրաինական ճակատում բեկում մտնելը, այս խնդիրը շատ արագ կարգավորել, շատ արագ լուծել ըստ իրենց, որը չի բխում Հայաստանի եւ հայ ժողովրդի ազգային շահերից։ Ես սա խոսում եմ ընդամենը անվտանգային իմաստով, դեռ չեմ խոսում սեփականության իրավունքի տեսանկյունից, ես չեմ խոսում այստեղ սահմանապահ այս համանքի մեր քաղաքացիների, մեր բնակիչների իրավունքների ոտնահարման տեսանկյունից, որովհետեւ սահմանազատում այսպիսի քննի չկարգավորված հակաօրինական ձևով չեն անում, սահմանազատումը չի ենթադրում մարդկանց սեփականության նվիրում։ 30 տարի ինչ է արել այս պետությունը պաշտոն։ Մեր պետությունը սեփականաշնորհման վկայական է տվել այստեղ ապրող մեր հայրենակիցներին, իսկ հիմա ասում են, որ փաստորեն այդ տարածքները ադրբեջանական են։ Հիմա մտածենք սրա հետևանքի մասին, բա որ ադրբեջանը պահանջ ներկայացնի միջազգային դատարան կամ զուտ կոնտրիբուցիաների տեսքով Հայաստանին պարտադրի իր այսպես կոչված օկուպացված տարածքների համար փոխհատուցում պահանջել, ինչ անելու մեր պետությունը։ Սա ամենավտանգավոր գործընթացն է, որը մտել ենք մեջը, ու աստված գիտի ինչպես դուրս կգանք տակից։